Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Իրավասություն չունեն։ Հայաստանի Հանրապետության Ամեն համայնքը իր տրանսպորտի գործունեության կարգն է սահմանում, այո, այո։ Ինչի համար է մտել տրանսպորտը Քասախ։ Ինչի օրենքով։ Այս գազելները։ Այն ժամանակ Քասախը ռայոն։ Մեր համայնքն է դրել մրցույթը, հաղթել են անցել։ Համայնքը տեղյակ, Ինչ է։ Համայնքի օրենքներով է մտել։ Հա, համայնքը չի մրցույթը հայտարարել։ Ինչ մրցույթ։ Ինչի հիման վրա է հայտարարել։ Օրենքի Հայաստանի Հանրապետության օրենքի հիման վրա, չէ՞։ Իսկ Հայաստանի Հանրապետության օրենքի հիման վրա այս մարդը որ հարց է տալիս, ասում է այդ լգոտները, որ կա զոհված ընտանիք եւ այլն եւ այլն։ Կար Հայաստանի Հանրապետության օրենքով 2.5 տարի, 3 տարի այդ ավտոբուսը խի մտավ Քասախ։ Խի գազելը հանեցին։ Մեզ խաբին ցիվիլ երկիր էին տանում։ Հիմա նորից բերեցին գազել, իսկ որ գազելն եկավ, քանի տարի այդ գազելն աշխատելու։ 20 տարի, մենք 20 տարի էլի նորից այդ տալու ենք 91 թիվ, հա։ Գիտեք աբսուրդը որն է, ասում են բազմազավակ Էլի Հայաստանի Հանրապետության օրենքով հանեցին այդ գազելը, ավտոբուսը հանեցին, նշելով որ Հայաստանի Հանրապետության օրենքի էս ինչ կետի հիման վրա իրավունք չունի 59 համարը բարձրանա Քասախ։ Այդ ոնց եղավ։ Իրավունք ուներ 3 տարի, հանկարծ հիմա իրավունք չունի։ Համայնքը եթե որոշող լիներ, մենք համայնքով կնստենք, որոշենք, որ 59 համարը պետք է բարձրանա։ Այդ գազելն էլ թող բարձրանա, էլի ինչ-որ տրանսպորտը մարդկանց թեթևացնելու, հանգիստ լինելու համար, թող բարձրանա։ Խեն խաբել, ախպեր։ Այսքան զինվոր հավաքել եք, ստե ինչի համար եք, վախեցնելու համար եք հավաքել։ Ումն եք վախեցնում։ Մի դեպքում Ումն եք վախեցնում։ Եկել եմ ես սահմանադրական իրավունքով եկել եմ իմ իրավունքները պաշտպանելու համար։ Ես ժամանակին ճամփայել եմ, փակի ամեն ինչ արել եմ, որպեսզի մեր երկիրը մենք էլ ձեր կողքին կանգնած ենք, ասում ենք օրենքով սահմանված ձեր իրավունքներին աջակցենք, իրացրեք։ Դեմ տալով, օրենքը դեմ տալով, ասում են, չէ, դու գյուղ ես, դու պետք է մտնես գազել։ Դու իրավունք չունես։ Գազելը պետք է նստի։ Հա, գազելը պետք է մանգաս։ Ավտոբուսը իրավունք չունի Քասախ բարձրանալու։ Իսկ հիմա ինձ ասում է, դու իրավունք չունես ճանապարհ փակելու, ես իրավունք ունեմ ճանապարհ փակելու։ Ես ինչ ուզենամ կարամ անեմ, օրենքի սահմաններով, սահմանադրական սահման, սահմանադրության մեջ գրված է, որ քասախցին իրավունք չունի ճանապարհ փակելու։ Կարաք այդ կետը ցույց տաք։ Եթե հիմա այդ կետը ցույց տաք, ես թողել եմ գնամ։ Սահմանադրության մեջ կա կետ գրած, որ քասախցին իրավունք չունի ճանապարհ փակելու, իրավական իրավունքները պահանջելու։ Կա դες բան գրած։ Իսկ եթե խորանանք, սահմանադրության մեջ կետեր կա, որը Հայաստանի Հանրապետության քաղաքացին դրա հետ համաձայն չի, որ խոթում են Հայաստանի Հանրապետության քաղաքացուն, ասում են, տես սահմանադրության մեջ հարցը սենց է, դա համար սենց լուծվեց։ Էդի կարան այդ հարցը լուծեն։ Իսկ որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին, որ հիմա ուզում է ուղղակի ապրի 21-րդ դարում, իրան ասում են, չէ, ախպեր, այլ կզելով, կներեք, հարգելի ժողովուրդ, կզելով էլ իրար ուրիշ բան հոտ քաշելով, էլի գնացեք քաղաք, էլ են պուջուր կռը տվեք, կես ժամ էլ կայնեք կանգառում, սպասեք, երբ կգա, կամ երբ չի գա։ Ինչի համար է տենց։ Ում համար ենք էս արել։ Ում համար ենք հարգեր մուծում, տուրքեր մուծում։ Մուծում ենք, որ մեր ավտոբուսը հելնի, գազել մտնի, մենք էլ կզած մանգան։ Երբևէ չեք տեսել, այս երկրից չեք ինչ բան է գազել։ Եթե մենք չգիտեմ որտեղ զարգացած պետություն ենք ցույց տալի, տուրիստներ ենք բերում Հայաստան ապրեց, ում համար ես բերում։ Բերում ես որ ցույց տաս մեր գյուղը, որ 2025 թվին գնացել է 1991 թիվ, փող եք ծախսում, ու մը նշանակում են հենց արեք, ախպեր ջան, որ մարդկանց թողեն ապրեք, շնչեն մարդիկ, հույս ունենան, որ վաղը այս երկրում ինչ-որ մի բան փոխվել է, փոխվում է, ապրենք այս երկրում, չթողենք այդ ախպեր։ Ես Մշո երկրի ժողովուրդ եմ, եկել են ժամանակին, պապեն եկել են Մշո երկրից են եկել։ Չամրլեցիներ ենք մենք, ալաշկերտցիներ ենք։ Մենք չենք ուզում էլ ոչ մի տեղ հետանք, ախպեր, այս երկրից։ Եթե սահմանադրությունով չի, ուրեմն Փաշինյանը անօրինական է։ Զինվոր չեն հավաքել, չեք բերել այստեղ։ Էնպես էլ շարժվեք։ Այսինքն վախեցնելու համար եք բերել։ Եթե պետք է վախեցնեք, հիմա ես կերտամ ճանապարհը փակեմ, առաջին ինձ ձերբակալեք, տարեք տնամ, դրանից ավելի ինչ պետք է անեք։ Ինչ պետք է անեք, ձեր ի՞նչն ավելանալու։ Հարգելի մինիստրներ, ի՞նչ ավելանալու։ Պաշտոն տա մնալու։ Ախր մեծ բան էլ չենք պահանջում։ Սաղը նստած մեկն ու մեկը չեք էստե։ Հեսա մյուս տարի ընտրություններ ա։ Քանից է գալու ստե խնդրեք, դե ախպեր, արեք մեզ ձայն տվեք։ Մենք ենք ուզում տանալ կառավարություն։ Ում համար է այդ կառավարությունը։ Իմ համար է այդ կառավարությունը։ Ձեր համար է ոնց որ տենում է։ Մեկը տարեք հարգեք այս մարդկանց, ախպեր։ Մի ամբողջ համայնք է։ Ոչ մեկը չէ գալի, ոչ մեկ, ոչ մեկ։ Հենց հիմա այս քանի ժամ աստը կայնած ենք, մեկը գար էս ախպեր ասեր, հարգելի ժողովուրդ, կներեք, այս քանի ամիս այս խնդիրն ունեք, ախպեր ինչ խնդիր կա, ինչով կարող եմ օգտակար լինեմ։ Ոչ մեկը էս վեճը չի ախպեր։ Էս ոնց որ մենք անտեր կորած մի հատ տեղ ենք ապրում։ Իսկ մյուս տարի վազելով կգաք մտեք ասա։ Քանի կուսակցություններ, քանի ղեկավարներ կգաք կմտնեք։ Աթոռ ուզելու Մենք էլ արենք այդ կուսակցությունները։ Ով որ գալու է, ծեփվելու է։ Գորք են բերեք այնպես վախեցնելու մա։ Ինչ պետք է անեք, պետք է տպեք, ում պետք է տպեք, տղա ջան, տպեք, հիմա ես հիմա ես որոշում կազու ճամփեն, բագոլ առաջին ես եմ տալու, տպեք ախպեր։ Պետք է ջարդեք, ջարդեք ախպեր։ Թևերս հավքեք տանեք, հավքեք տարեք ախպեր։ Մեկը դրանով ոչ մի բան չի փոխել, հաջորդ օրն եմ գալուստը, մյուս օրն եմ գալուստը։ Որը զերգիրը մի օր, այս զերգիրը մի օր առաջ է, դա ձեր համար էլ ենք ասում, այստեղ հարգելի ժուր, հարգելի ժողովուրդ, ձեր համար ենք ասում։ Այս զերգիրը գազելից պետք է մի օր փոխվի, դառնա նորմալ ցիվիլ երկիր։ Հələ նայեք աշխարհը ինչ է կատարվում։ Մարդիկ արդեն օդով են տրանսպորտ դրել տանում մարդկանց տեղափոխում։ Իսկ ստել է, խնդրեմ։ Չէ, գնացեք կզեք գազելի մեջ, գազելով մանարեք։